Thank you, Professor Akçam. Այս մեզի բիդի նվակե հայտնի դուդուգահար Ալբերտ Վարտանյանը, նվակած է դուդուգը կլարինետը շվին, ակորդյոնը և զուրնան ինը դարեգանեն ըսկսյալ, պեմերու վրա և հադուկ արիտներով Հայաստանի ամպոշ դարածքին, ավելի ուշ ընդունված է գոմիդասի երաժշտանոցը և բադվո աստիճանով ավարդած է մակիստրոսը դուդուգի մեջ, շահած է հայասկային մրցանակներ, որպես լավակույն գադարող, հայասխ պարադոնին և համաշխարային մշակութային պարադոնին Սան Ֆրանցիսկո, Կալիֆորնիա։ Ես կուզեմ, որ եթե կարող եք երգեք ինձ հետ, ավելի գեղեցիկ կլինի, իրարից սկսենք։